Անպայման բարձր պահեք, հա դիմակը։ Բարոր, դուք եք պարտադիր կրեք դիմակ ու ուղևորներն է ստիպեք, թոքեր են, լավ։ Այդ ամենի չունենալով հանդես, որ հանգարձ վարակվեք։ Հասկացա, չէ, ձեր սրսվածները ավելի վտանգ։ Չի ազատում վարակվեցնում։ Արդեն 5-րդ օրն է, ինչ իրականացնում ենք մշտադիտարկումներ։ Կարող եմ ներկայացնել 4 օրվա մշտադիտարկումների արդյունքները։ 4 օրվա ընթացքում մշտադիտարկվել է մոտ 400 հանրային տրանսպորտ, արձանագրությունները կազմել են թվով 40-ը։ Արձանագրությունների բնույթը տարբեր են, ախտահանիչ հեղուկների չլինելու հանգամանքը, դիմակներ չկրելու հանգամանքը, մանրադրամի համար նախատեսված տուփերը չլինելու հանգամանքը։ Ըստ էության, աշճանաբար որոշակի դրական տենդենսներ նկատվում են, բայց շատ դանդաղ ընթացք ունի այդ դրական տենդենսը։ Մենք անզեն աչքով էլ տեսնում ենք, որ լինում են դեպքեր, երբ որ տրանսպորտային միջոցի ուղեսրահում հիմնականում ուղևորները չեն գնում դիմակներ։ Այս առումով մենք փորձում ենք մեր աշխատանքներով, մեր գործունեությամբ պատասխանատվության, իրազեկվածության մակարդակը մեր ուղևորների մոտ ավելի բարձր մակարդակի հասցնենք, որ նրանք հասկանան եւ գիտակցեն, որ այս ամենը արվում է առաջին հերթին հենց իրենց համար։ Բայց եթե այսպես շարունակվեց մեր ուղևորների հետ կապված, կարծում եմ, որ պետք է որոշակի արդեն վարչարարություն իրականացվի զուտեն առումով, որ բոլորս էլ տեսնում ենք, որ հիմնական խախտողները դրանք ուղևորներն են։